Հայաստանի Հանրապետության արտարադատության նախկին նախարար ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արփինե Հովհաննիսյանը ամիսներ առաջ մայրացել է։ Արփինեն որդի է ունեցել, ում անվանակոչել են Նարեկ։ Այսօր հունիսի 1-ի առիթով Արփինեն հրապարակել է առաջին անգամ տեսանյութ որդու մասնակցությամբ։ Նշենք, որ Արփինեն չի ցանկանում ցույց տալ որդու դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։